բգլիկներ ջան։ Սկսեցինք։ Քամանչայում ենք, բացօթյայում պիտի նկարահանում անենք, այն էլ հեղեղ սկսեց։ Այս եղանակին կարելի է խմելու սեղան դնել։ Դուրսը անձրև, իսկ ներսը տաք հաց, պանիր, թարխուն։ Հայկական խոհանոցը տարվա բոլոր եղանակներին հարմար ավանդական տեկիլա է։ Սիրելի բզբզալիքներից իջլի քյուֆթա, փշաքաղված չերի լոլիկ։ Ես մեր բնության բարիքների ցավը տանեմ, քանի պահ կա, առիթից օգտվենք։ Նրբագույն պասուց տոլմա։ Նուրբիկ աղցաններից քամած մածուն վարունգով թարմացնող լցոնած սունկ։ Սունկն ու անձրևը ամենասազող բաներն են երևի։ Դուք էլ եք, չէ՞, սիրում բգլիկներ ջան։ Բայց մի բան են չի։ Մի հատ պանր խաշ կարելի է։ Չեմ կարող առանց պանր խաշ, չի ստացվում։ Ու ազիզ ջան, ձեռով պիտի ուտեմ։ Ձեռով որ չուտեմ, հետո կոմենտները չեմ կարա կարդամ։ Ինչ հավես են տապակել սոխը։ Մի հատ էլ կասես տեկիլա տամ։ Պաղանենք։ Իմ հրաշք։ Անմահական։ Օյախ մնացինք հրաշք ջան։ Անտանելի համով է։ Առանց խմել չի լինում։ Օխայ կծուն։ Համեցիկ քամանչա, վայելելու հայկական հրաշքները ու հայկական գարունը։